Ողջույն, այսօր կանդրադառնանք երկու թեմայի։ Առաջին թեման GG ընկերության գրասենյակում քննչական կոմիտեի իրականացրած խուզարկությունն է։ Երկրորդը՝ Հայաստանի կողմից Սեզար հրետանային համակարգերի գնումը։ Անցյալ շաբաթ խուզարկություն տեղի ունեցավ GG տաքսի ծառայության գրասենյակում։ Այն Հայաստանում երկրորդ ամենամեծ տաքսի ծառայությունն է, ռուսական Yandex-ից հետո, տեղական ընկերությունը։ Ընկերության հիմնադիր և սեփականատեր Խաչատուր Գրիգորյանը տարիներ շարունակ եղել է այս իշխանության ակտիվ քննադատ և ներկայում բողոքի ցույցերի մասնակից էր։ Անցյալ շաբաթ քննչական կոմիտեն խուզարկեց GG-ի գրասենյակները, որպես ապացույց արգրավեց համակարգիչներ, ինչպես նշվում է, հավելվածի միջոցով ուղևորներից գումարների հաշվեգրման կասկածելի գործողությունների մասին հաղորդակցության հիման վրա։ Գրիգորյանի փաստաբանը պնդում է, որ այս գործողությունները բացահայտորեն նրա քաղաքական հայացքների պատճառով են։ Քննչական կոմիտեի երկուշաբթի տարածած հաղորդակցությամբ հերքում էր, որ խուզարկությունը քաղաքական դրդապատճառներ ունի, ասելով, որ խուզարկությունն իրականում բխում է տարիներ առաջ հարկերից խուսափելու մեղադրանքից։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը հանդես եկավ ընկերության պաշտպանությամբ, ասելով, որ առկա է քաղաքական ենթատեքստ, և տեղի ունեցածը կարող է լուրջ խոչընդոտ դառնալ բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունում արդեն իսկ գործող ընկերությունների գործունեության և Հայաստանը որպես նոր աշխարհագրական տարածք դիտարկող ներդրողների համար։ Միությունը թերևս ամենակարևոր բիզնես խումբն է Հայաստանում։ Նրանք բավական ծանրակ շիրեն։ Անշատ արագ դատապարտեց խուզարկությունը և ակնարկեց այլ դեպքերի մասին, երբ ՏՏ ընկերությունները թիրախավորվել են քաղաքական նպատակներով։ Անկեղծ ասած, սա աղաղակող է բոլոր մակարդակներում։ Ոչ ոք չի կորցնում իր սահմանադրական իրավունքը ունենալով հաջող բիզնես կամ աշխատելու մեծ գումարներ։ Նույնիսկ եթե ընկերությունը խուզարկելու համար կան իրական հիմքեր, խուզարկության ժամանակը կասկածելի է։ Ընդհանուր առմամբ, ազատությունը նաև նշանակում է ունենալ կարծիքներ, որոնք կարող են դուրս չգալ իշխանություններին, ասեմ ավելին, կարծիքներ, որ կառավարությունը կարող են ուղարկել գրողի ծոցը։ Իրավապահ մարմինների և դատական համակարգի քաղաքականացումը ճանապարհ է դեպի դժոխք, և դա այն ճանապարհը չէ, որով մենք պետք է գնանք։ Անցնենք շաբաթվա երկրորդ թեմային։ Մեծ նորությանը, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց Ֆրանսիայից Սեզար հրետանային համակարգերի գնման մասին։ Ինչ են այս համակարգերը։ Սրանք աշխարհի առաջատար ինքնագնաց հրետանային համակարգերից մեկն է, եթե ոչ ամենաառաջատարները։ Նրանք կարող են կրակել և 1 րոպեում փոխել իրենց տեղը։ Այս համակարգը լավ փորձարկված է մարտերում, հատկապես Ուկրաինայում, և մեծ պահանջարկ ունի աշխարհի տարբեր երկրների բանակների կողմից։ Համենայն դեպս Արևմտյան, երբ այս գործարքները տեղի ունենան, կունենանք ավելի շատ համակարգեր, քան Ուկրաինան ռուս զինվորների դեմ մարտադաշտում։ Այս համակարգերից 36-ը մենք կստանանք առաջիկա 15 ամսվա ընթացքում։ Սա ինքնագնաց հրետանային համակարգ է, կրակի 40 կիլոմետրից ավելի հեռավորությամբ, արժե $3.5-4 միլիոն։ Այս լուրին հաջորդեց ֆրանսիական զինահերթիրային ռադիոտեղորոշիչ համակարգերի և զեն հերթիրային համակարգերի ձեռքբերման և ակնկալվող վերապատրաստման մասին հայտարարությունը։ Սեզար համակարգերը քաղաքական խորհրդանշական մեծ արժեք ունեն, քանի որ դրանք Ֆրանսիայի ռազմարդյունաբերական համալիրի հպարտություններից մեկն են։ Եվ ինչպես ասաց նրանց պաշտպանության նախարարը, այն ամենը, ինչ արտադրում է Ֆրանսիան, այդ թվում մեծ հեռահարության հերթերներ, ակնհայտորեն միջուկային զենքից բացի, հասանելի են, որ Հայաստանը ձեռք բերի։ Եվ դա, ինչպես նաև մոտ 2 շաբաթ առաջ Գերմանիայի հետ կնքված համաձայնագիրը, նշանակում է, որ Միացյալ Նահանգներից բացի Արևմտյան ռազմարդյունաբերական համալիրը ըստ էության բաց է մեր առջև։ Եվ ես գիտեմ, որ ապագա ռազմական գնումների շուրջ կոնկրետ բանակցություններ են ընթանում եվրոպական 3-5 երկրների հետ, այդ թվում Գերմանիայի։ Եվս մեկ հետաքրքիր նորություն, որն անտեսվեց Սեզարների գնման լուրի ֆոնին։ Հայաստանի կառավարությունը մոտ $500 միլիարդ է հատկացրել տեղական ռազմարդյունաբերական համալիրներից գնումների համար, որը ըստ էության վերջին մի քանի տարիների ընթացքում սկսել է զրոյից։ Սա շատ լավ նորություն է, քանի որ երկարաժամկետ հեռանկարում պետք է կարողանանք արտադրել մեր զենքերի մեծ մասը։ Բնական է, որ չենք կարող արտադրել ամեն ինչ։ Հայկական ռազմարդյունաբերական համալիրից գնումների մասին նորությունը լավ է նաև այն առումով, որ ոչ միայն զարգ կտանք ռազմարդյունաբերական
հարաբերությանը, այլևոր կունենանք մշտական հաճախորդ, իդեմս հայկական բանակի, ինչը նաև կհանգեցնի երկրի էական վերաարդյունաբերականացմանը, հատկապես մեզ համար կենսական ոլորտում։ Այս ամենը շատ լավ է և կարևոր նշանակություն ունի մեր երկարաժամկետ անվտանգության համար։ Այնուամենայնիվ, կարճաժամկետ հեռանկարում և գործնական տեսանկյունից մենք մտնում ենք շատ վտանգավոր շրջափուլ, մի քանի տարբեր պատճառներով։ Նախ, ժամանակն այլևս մեր թշնամու կողմը չէ, սակայն բոլորս գիտենք, որ այս զենքերն ու համակարգերը գնելուց հետո ժամանակ է պահանջվում առաքման, վերապատրաստման և այն օգտագործելու հնարավորության համար։ Ժամանակային այս միջակայքը բավական վտանգավոր է, քանի որ թշնամին գիտի, որ երբ իր ներկայիս առավելությունները հավասարակշռվեն, ինքն այլևս երբեք չի կարող նորից ինքնահաստատվել։ Մենք պետք է տեսնենք և հասկանանք այս իրողությունը, որն ակներև արտացոլում է Բաքվի ռեժիմի և նրա պրոքսիների գործողություններում և հրետորաբանության մեջ։ Մեսիջինգը, որ ստանում ենք ռազմական այս համակարգերը գնելուց հետո, հետևյալն է։ Նախ, որ իրենք չեն կարող թույլ տալ, որ ուժերի ներկայիս հարաբերությունները փոխվի, վտանգելով իրենց առավելությունները։ Երկրորդ, որ նրանք պետք է հարձակվեն Հայաստանի վրա, նախքան Հայաստանը լիովին կզինվի և ունակ կլինի ինքնապաշտպանության։ Վերջին շաբաթվա կամ 10 օրվա ընթացքում կրկին լսում ենք կեղծ հաղորդումներ այն մասին, թե իբրև հայկական կողմը կրակ են բացել և այլն, որոնք բոլորը հերքվել են։ Այստեղ կարող է դիտարկել և ուսումնասիրել այս գնումներին ռուս-ադրբեջանական կոլեկտիվ արձագանքը, որը շատ նման է և համակարգված։ Նրանց արձագանքը նկարագրելու համար կարող ենք օգտագործել մեկ բառ. Հիստրիոնիկա։ Եթե նայենք Հայաստանի վերազինմանը Բաքու-Մոսկվա համակարգված արձագանքներին, կտեսնենք, որ պնդումները նույնական են։ Առաջին, որ իբր այդ զենքերը խաթարում են խաղաղության գործընթացը։ Երկրորդ, որ Ֆրանսիան և Մակրոնը պատասխանատվություն են կրելու Հայաստանի և Բաքվի ռեժիմի միջև ապագա պատերազմի համար։ Ավելին, որ զենքի ավելի մեծաքանակ վաճառքը ապակայունացնող է, ինչն ակնհայտորեն անհեթեթություն է, հաշվի առնելով այն փաստը, որ նրանք պնդում են, իրենք կարող են շարունակել զենք գնել, իսկ մենք ոչ, նույնիսկ ինքնապաշտպանության համար։ Այսպիսով, մեկի թեզը սնում է մյուսին. Սրա հիմքում ընկած տրամաբանությունն այն է, որ տրամաբանություն չկա։ Իսկ Հիքմետ Հաջիևը, թույլ տվեք պարզաբանել, թե ով է նա։ Բաքվում աշխատող դիվանագետները նրան բնութագրում են որպես Բաքվի Գեբելս։ Նա Բաքվի ռեժիմի խոսնակն է։ Հաջիևի մտքի թռիչքը հասավ նրան, որ նա ասաց, թե անթույլատրելի է, երբ այլ երկրներ զինում են Հայաստանին, և որ Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է և պարտավոր է չզինել Հայաստանին։ Ամենազավեշտալին այն է, որ անվտանգության խորհրդի բոլոր երկրները զենքի ամենախոշոր վաճառողներն են աշխարում։ Ակնհայտ անհեթեթություն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը բավական խիստ արձագանքեց Մոսկվայի և Բաքվի կոլեկտիվ հարցակումներին։ Շեշտելով բոլոր իրավիճակներում ինքներս մեզ պաշտպանելու իրավունքը։ Ինչ վերաբերվում է պարոն Հաջիևին, ապա… Եզրափակելով, մեզ համար ամենակարևորը հասկանալին է, որ եթե Բաքուն ու Մոսկվան աղմուկ չբարձացնեն, ուրեմն մենք մի բան սխալ ենք անում։ Մեզ ուղված խոսքերի նրանց հեղեղը մեր ականջին պետք է հնչի որպես երաժշտություն։ Փորձենք հասկանալ, թե որտեղից է գալիս այս երկու ռեժիմների հիստերիան։ Եկեք մեկ առ մեկ ուսումնասիրենք։ Առաջին, եթե կա պաշտպանանունակ Հայաստան, Ռուսաստանը այլևս չի կարող զինել Բաքվի իր պրոքսին, արևմտյան առանցք թեքվող Հայաստանի վրա հարձակվելու և դրա համար նրան պատժելու նպատակով։ Պաշտպանունակ Հայաստանը Բաքվի ռեժիմի համար բարձրացնում է հայկական թշնամու վրա հարձակվելու գինը։ Թշնամի, առանց որի Բաքվի ռեժիմը չի կարող գոյատևել։ Որքան Հայաստանն արագ զինվի և ստեղծի զսպողական կարողությունները, այնքան մոտ կլինենք խաղաղությանը։ Այս ամենը կարճաժամկետ հեռանկարում։ Միջնաժամկետ հեռանկարում պիտի դիտարկենք զսպումից հավասարության անցնելը։
իսկ երկարաժամկետ հեռանկարում, գնալ ամբողջական գերիշխանության, ինչը միակ բանն է, որով կարելի է հասնել եւ արդարության եւ անվտանգության Հայաստանի համար։ Շնորհակալ եմ այս շաբաթ եւս մեզ միանալու համար։ Hitler's boyfriend, the deflated Mussolini, was carted off to Germany by plane following his rescue by Nazi paratroops. Captured enemy films show how, after being kept a prisoner in central Italy, he was whisked off to become a Nazi stooge. At Hitler's headquarters, the comedy of errors reached a peak of buffoonery as Muzzo tried oh so hard to look his former self in front of Mr. Schickelgruber. A kiss for Papa. Mussolini's son, who is with the Nazis, held back on a crack about how well he thought he looked, and the fraudulent head of a fake fascist regime shook hands with Ribbentrop. What a parody of those former meetings. One arrogant career which has hit the ignominious bottom. Yes, there you have them. Hitler, Ribbentrop, and the flat tire.